6 անգամ, 5 անգամ էլ նախագահին եմ հանդիպել։ Վերջին անգամ Եռաբլուրում եմ ես հանդիպել ապրիլի 2-ին։ Սակայն ոչ մի փոփոխություն չկա։ Խոսում եմ ցեղասպանությունից։ Ցեղասպանությունը պարոն նախագահ, քո երկրում տա կատարում, որի մի 30 տարեկան տղային փողը կորումբացված երկրում ծախում են, որ ծախում են։ Ովա Գասպարյանը դատախազությունը, ոստիկանությունը, կոծկելով քնչական մարմինը 30 տարեկան տղային է ծախում։ Ես հիմա իմ տերս դու ես։ Ես ապահով Հայաստանը ցա է, ես հիմա իմ տղային քեզանից եմ պահանջում, դուր իմ տղային։ Ինչի՞ չեք կանչում պահանջեք, եւ ոչ թե խափելով, կոծկելով, ծածկելով 6 տարի անց եմ արդարության դռները։ Ինչի՞ համար եմ գած արդարության դռները։ Դուք էլ գիտեք ովքեր են տանում, բայց փողով ծածկել եք։ Ովա Գասպարյանը օրենքից, արդարությունից է խղճից է խոսում։ Բա քո խղճը դե պարտանալու ովա Գասպարյան, որ դու ծածկում ես, կոծկում ես, արդարությունից, օրենքից ես խոսում։ 6 տարի ուզում եմ հանդիպեմ, փախնում ես։ Ինչի՞ համար ես փախնում։ Եթե արդար մարդ ես, կոտակիդ ոչ մի բան չկա, ինձ ընդունի, ինչի՞ չեք ընդունում։ Ինչի են օլիգարխի լակոտները մարսվանում փողոցում քայլում, բայց իմ տղային, որ ես պահել եմ մեծացել, հալալ քրնուկով բամորի տղայա, պարոն նախագահ, իմ տերը դու ես, ես քեզանից եմ պահանջում իմ տղային, դուր իմ տղային, ապահով Հայաստանը ցայա, ցայա քո ապահով Հայաստանը, անվտանգ Հայաստանը, ինչ անվտանգություն, եթե օրը ցերեկով տղայիս ընկերները գամբարնեն այդ տղայիս տանեն, 6 տարի 3 ամիս անց եմ արդարության դռները, արդարությունը Հայաստանում չի գործում։ Սա է քո անվտանգության նախագահն դու ես ամբողջ Հայաստանի։ Ես քեզանից եմ պանջում, դուր իմ տղային։ Ես չգիտեմ որտեղից ուզում ես գտել դուր իմ տղային։ Դրա համար ես սփյուռքից ասում եք վերադարձեք։ Վերադառնամ, որ իրենց տղան էլ իմ տղայի ճակատագրին արժանանա։ Ոչ մի մայրի չեմ թողնի, որ գան Հայաստանում բնակվեն, ինչքան կարող են այստեղ ես գնան, որովհետև այստեղ օրենք չի գործում, արդարություն չի գործում, ոչ մի բան, լրի փողով ծածկում են, ինչպես իմ տղայի գործեն է ծածկել, մեկը մեկի բերանում թքելով գրում են անհայտ կորած, իմ տղան անհայտ չի կորել, իմ աչքիս առաջ են իմ տղային տարել, բայց փողի ուժով ծածկել են, գրել են անհայտ կորած, ձերոնք անհայտ կորեն, որ դուք իմ տեղս իմանաք, ձեր մայրը, ձեր քույրերը հայտնվեն իմ կարգավիճակում, պարոն նախագահ, ես ձեզանից եմ պանջում, գտեք տվեք իմ տղային, հերիք այս անարդար երկրում մի անգամ էլ իզ նմանին համար օրենքը գործի, եւ ոչ թե օրենքը գործում է մարդասպան օլիգարխայի լակոտների համար, որ մարդ են սպանում փողոցում քայլում, իմ տղան ինչ արի, կարող եք ասել, եթե քաղաքում կա մի դաստիարակված տղա, դա իմ տղան է։